Աշխարհ, աշխարհ, ոչ ու պուչ աշխարհ, որ չես հանձնվում իմ տակ ձեռներին, որպեսի փրչոտ մազերը ծանրեմ իմ ջերմատներով, անմայր մնացած մինուճար որդուն սիրող հոր նման, սուտ ու պուտ աշխարհ, որ իմ մազերն ես հանգուցել ամուր, ամեն մի ծառիդ ու ամեն խոտիդ, ամեն էակիդ մագին ու մատին, շոշափուկներին բեխիկ ու թաթին, և իրար ձգում փոխադարձորեն, ու ձգձգում ենք նորից ու նորից, որ ինքդ ապրես համակշռված, իսկ ես էլ, իսկ դու, երբ ես իմ մասին մի բերան հարցնում, ոչ ու փուճ աշխարհ, սուտ ու փուտ աշխարհ, իսկ չես վախենում, որ հանկարծ մեռնեմ, ես վախենում եմ, շատ եմ վախենում, բայց ոչ ինձ համար, այլ լոգ քեզ համար, իսկ եթե հանկարծ իմ մահով խախտվի համակշռված այս վիճակը քո, ոնց պիտի լինես, ինչ պիտի անես, տես, որ իմ մահով քեզ չկործանես, սուտ ու փուտ աշխարհ, փուչ ու ոչ աշխարհ.